Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ։ Ըստ ադրբեջանական աղբյուրների, Բլինքենն Ալիևին ասել է, որ ապրիլի 5-ին Հայաստանի վարչապետի, Միացյալ Նահանգների պետքարտուղարի և Եվրոպական հանձնաժողովի նախագահի հետ Բրյուսելում նախատեսված հանդիպումն ուղված չէ Ադրբեջանի դեմ, և դրա հիմնական հարցը Հայաստանի Հանրապետության տնտեսական զարգացումն է։ Հրդեհ է բռնկվել Անկարայի Յենիմա Հալե թաղամասի արդյունաբերական տարածքում, այն հատվածում, որտեղ գտնվում էին մեքենաների անվադողերն ու թափոնները։ Քամու ազդեցությամբ կրակը արագ տարածվել է և օդում ծխի հաստ շերտ է առաջացել։ Այրվել է պահեստինքից կայանված երկու մեքենա։ Հրդեհից տուժածների կամ զոհերի մասին տեղեկություն դեռ չկա։ Իսրայելի ոստիկանությունն առանց թույլտվության և առանց դատարանի որոշման ներխուժել է Կովերի պարտեզ և հեռացրել ավելի քան 2 ամիս առաջ օրինական կերպով տեղադրված պահակակետերը։ Դեպքի վայրի տեսողերով հայտարարել է թաղամասը փրկելու շարժման համահիմնադիր Սեթրակ Բալյանը։ Քնեսեթի նիստին զանգված այն անկարգություններ են տեղի ունեցել Գազայում պահվող իսրայելցի պատանների ընտանիքները բողոքի ակցիա էին կազմակերպել։ Պատանների հարազատները և ակտիվիստները դեղին ներկենեցրել տրիբունաների մոտ գտնվող պատուհաններին, իսկ ոմանք ներկել էին իրենց ձեռքերը դեղին գույնով, ինչն ասոցացվում է պատանների ծանր վիճակի հետ։ Անվտանգության աշխատակիցների և ցուցարարների միջև բախումներ են սկսվել, երբ վերջիններից փորձել են հանել շենքից դուրս։ WhatsApp հավելվածը գլոբալ խափանման մեջ է եղել օգտատերերը հնարավորություն չեն ունեցել հաղորդագրություններ ուղարկել կամ ստանալ։ Միևնույն ժամանակ այլ մետահավելվածները, օրինակ Facebook Messenger-ը և Instagram-ը նույնպես ունեին խնդիրներ։ Սդամակարյան, Կարեն Թադևոսյան, ABC Media։